Բարև ձեզ։ Երկիր մեդիայի եթերում բախմանկետը հաղորդաշարն է, եւ այսօրվա բախմանկետը ուժային կառույցների ղեկավարների հրաժարականներն են։ Մեր այսօրվա հյուրերն են ազգագրագետ Հրանուշ Խառատյանը, քաղաքագետ Ստեփան Դանիելյանը, հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանը, այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Գեղամ Նազարյանը, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը և շնորհավորում եմ բոլորիդ Հայաստանի անկախության օրվա կապակցությամբ։ Ցավում եմ, որ այսօրվա կապակցությամբ պիտի խոսենք այնպիսի փոքրինչ դրամատիկ զարգացումների մասին, որոնցով լեցուն էր մեր հայ քաղաքական կյանքը վերջին շաբաթվա ընթացքում, բազմաթիվ վարկածների շրջանակում, որոնք ուղեկցում էին այդպես էլ լիովին չպատճառաբանված հրաժարականներին, ինձ հատկապես մտահոգեց մի վարկած, որը հնչեց և ոչ մեկ գործչի կողմից, նման բան հայտարարեց և Սասնա Ծռեր կուսակցությունը, որտեղ պաշտոնակությունները ուղղակիորեն կապվում էին ռևանշի հետ, և եղան առանձին գործիչների հայտարարություններ, որ մենք վկան էինք պետական հեղաշրջման հերթական փորձի տապալմանը, և կանխվել է 2018 թվականից Հայաստանում սկիզբ դրված վերափոխումները ձախողելու դավադրական մի ծրագիր։ Տիկին Խառատյան, կարծում եք արդյոք, որ իրոք այստեղ գույները խտացված չեն։ Կարծիք ունենալու համար պետք է իհարկե ավելի շատ նյութի տիրապետել, բացի այդ հայտարարություններից, որ որևէ մեկը շատ հստակ որևէ կոնկրետ փաստ չի բերել և խոսում են, բայց ես կարծում եմ, որ եթե, այսպես ասենք, եթե հեղափոխական Հայաստանի հիմնական, կարծեք թե հիմնականը դա իրավական պետության կառուցումը առայժմ այսպես, և հակակոռուպցիոն գործողություններն էին, եթե դրանք էին հիմնական, արդեն երկրորդ տարին է, մեկ ու կես տարի է կարելի ասել գործողությունների ընթացքի մեջ են, ես կարծում եմ, որ դրանք այդ երկու ուղղություններն շատ դանդաղ են առաջ գնում։ Չեմ կարծում կամ չգիտեմ ինչ չափով է սա հենց ԱԱՀ ղեկավարի կամ առավել ևս ներքին գործերի հետ կապ ունեցող երևույթ, բայց դե դրանք են, որոնք փնտրում են, գտնում են, բերում են, քննում են և այլն, նրանց է կարծեք թե հանձնարարված։ Ես օրինակ շարունակում եմ հակասական համարել, թե իրավական պետություն կառուցելու ճանապարհին ինչու պիտի անպայման ԱԱՀ-ում այդ գործառույթը իրականացվի, բայց ունենք այն, ինչ ունենք, տրամաբանությունը երևի գիտեն ձևավորողները, բայց այո, ես կարծում եմ, որ շատ դանդաղ է ընթանում այդ գործընթացը, չգիտեմ դա ԱԱՀ-ի նախաձեռնությունն է, դանդաղությունը, թե ընդհանրապես ծրագրավորված է այդպես, բայց թե իրավական համակարգի փոփոխությունները, ռեֆորմը, անձիկ, որոնց իմ կարծիքով աշխատանքից էր զգալի չափով Հայաստանի այն վիճակը, որը բերեց հեղափոխության անհրաժեշտությանը, էական փոփոխություններ չեղան, ոչ առավել ևս օրենսդրական դաշտում, չնայած առավել ևս ինքիշ շատ եմ ուրճացնում, որտեղ ամենուր, այսինքն ոչ կառուցվածքային, ոչ կադրային, ոչ որևէ փոփոխություն չեղավ, ես չգիտեմ ինչ էր սպասում, թե ինչպես պետք է այդտեղ դառնա Հայաստանը իրավունքի պետություն, նույնիսկ առանձնացնելով իրավունքի պետությունը օրենքի պետությունից, որտեղ օրենքի մեջ էլ է իրավունքի խախտում կա և այլն, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ հենց այն, որ հեղափոխության հիմնական շարժիչ ուղղությունները այսքան դանդաղ էին և չբերեցին և չեն բերում ինչ-որ տրամաբանական հանգուցալուծման, կարող էին առիթ տալ այս կարգի խոսակցությունները։ Շատ լավ, ավելի մանրամասն անդրադառնանք ԱԱՀ տնօրենի հրաժարականին, որը եղան բնորոշումներ, որ իր հետևից դուրս շրխկալով փակեց, էլի կարելի ասել, դա իր հրաժարականի հայտարարությունն էր, որում կային տողեր, թե որոշումների տարերայնությունը, գործողությունների հախուռնությունը, առաջնայինը երկրորդականից իսկ անցողիկը մնայունից չտարբելու գործելավոճը, այն ճանապարհը չէ, որ տանում է դեպի նպատակների իրականացում։ Եվ սա ասում է մի մարդ, որի պաշտոն է վերջին մեկ ու կես տարում ամենաիրազեկն էր, թերևս իրազեկներից մեկն էր, հա, որոշումների կայացման գործընթացի մասին, բայց պարոն Դանիելյան, հիշում եք, որ անցած մեկ ու կես տարվա ընթացքում Վանեցյանը որևէ հրապարակային դժգոհություն հայտնի կառավարման ոճի կամ մնացածի վերաբերյալ։ Գիտեք ինչ, ԱԱՀ-ի տնօրենը օբյեկտիվորեն չի կարող հրապարակային կարծիք և դժգոհություններ հայտնել քաղաքական ղեկավարության դեմ, հա, գուցե անձնական շփումների ժամանակ հայտնելա մենք
տեղյակ չեն։ Ինչ վերաբերում է այդ վերջի տեքստին, ես նույնիսկ դա քաղաքական տեքստ չէի համարի, դա կհամարի հոգու ճիչ, հա, այսինքն մարդու մոտ ինչ-որ կուտակվել է եւ ինքը դուրս գալուց անձնական բնույթի կարծիքը հայտնել, ինչի անձնական, որովհետեւ իմ կարծիքով Հայաստանում քաղաքականություն չի իրականացվում իշխանությունների կողմից։ Նայեք, Տիկին Խառատյանը այն կարծիքին է, որ այս հեղափոխության հիմնական իմաստը կամ այս կառավարությանն այլ, որ իրավական ռեֆորմներ լինեն եւ կոռուպցիայի դեմ պայքար լինեն։ Ես կարծում եմ, ոչ իրավական ռեֆորմներ է լինելու եւ կոռուպցիայի դեմ պայքար է լինելու իրական համակարգային առումով, ինչի համար, որովհետեւ դրա համար պետք է իրականացնել քաղաքականություն, այսինքն ինչ իրավական պետություն ես ստեղծում եւ իրավական ռեֆորմները ինչի համար, ինչ կենտրոնական խնդիրներ ես լուծում։ Իմ կարծիքով ցանկացած երկիր զարգանալու եւ իրավական դաշտ մտնելու համար առաջերտին պետք է սեփականության լեգիտիմության խնդիրը լուծի։ Այսինքն հանրությունը համարում է սեփականությունը նաեւ օբյեկտիվորեն գողություններ ա եղել, թալան ա եղել եւ այն եւ այն եւ բայց մյուս կողմից եթե մարդիկ ունեն ունեցված եւ վստահ չեն, որ ինձ ձեռքից չեն վերցնել, ո՞տ տնտեսություն չի կարող զարգանալ։ Սեփականության իրավունքը միջև չի հաստատվում, մենք տեսնում ենք դա պատմությունից, Անգլիայի, Ֆրանսիայի եւ այն, չէ՞, Միացյալ Նահանգների երկիրը չի կարող զարգանալ։ Եթե այս կենտրոնական խնդիրները չի դրվում ռեֆորմների հիմքում, որ մարդիկ իմանան ռեֆորմները անում են, որ ինչ լինի, հա, բազիսային խնդիրներից ոչ մի ռեֆորմ չի կարող լինել։ Ինչ է նշանակում կոռուպցիայի դեմ պայքար։ Կոռուպցիայի դեմ պայքարը մարդկանց բռնելը չի, դա իրավապահ համակարգն է, որը կատարում է իր աշխատանքը։ Եվ ոչ թե քաղաքական ղեկավարությունը, ասենք ոչ քաղաքական տերմինոլոգիան, թալանչիներ, մկներ, ձկներ, իսիմիչեր, դա ասա փոցի խոսակցունա, նման լեքսիկոնով քաղաքականություն չեն իրականացնում։ Բռնողը վարչապետը չի, գետնով տվողը վարչապետը չի, ինքը դրա համար պետք է դատվի որպես հանցագործ։ Դա հանցագործի հայտարարություններ են։ Այդ գործունեությունը կատարում են իրավապահ մարմինները։ Քաղաքական ղեկավարությունը կատարում է քաղաքական փոփոխություններ եւ ընդունում է քաղաքական որոշումներ, որոնք նպաստում են կոռուպցիայի դեմ պայքարին համակարգային առումով։ Այս առումով ես կարծում եմ ոչ մի փոփոխություններ մեզ չի սպասում, որովհետև ընթացքը սխալ ուղղությամբ է գնում։ Պարոն Ղուկասյան, մյուս կողմից նաև և վարչապետի աշխատակազմի ղեկավարի և ազգային ժողովի նախագահի կողմից եղան հայտարարություններ, որ վարչապետն է դժգոհ եղել, իդեպ ինչպես Վանեցյանի, այնպես էլ պարոն Օսիպյանի աշխատանքից, ուղղակի հնարավորություն է տվել նրանց, այսպես ասած, դեմքը փրկելով հեռանալու։ Հիշում եք արդյոք անցած 1.5 տարվա ընթացքում, որ վարչապետը երբևէ դժգոհություն հայտնած լինի ԱԱՑ և ոստիկանության ղեկավարների աշխատանքից։ Ես չեմ հիշում այդպիսի մի դրվակ, բայց գտնում եմ, որ այդ հայտարարությունները, այդ գնահատականները տեղին են եւ մենք սովորաբար գնահատում ենք ինչ որ մի կառույցի աշխատանքը մեր փորձի իներցիայով։ Ազգային անվտանգության ծառայությունը Հայաստանում կանգնած է բարեփոխման առջև։ Ազգային անվտանգության ծառայությունից շատ գործառույթներ պետք է հանվեն, այդ քնչական գործառույթը հավանաբար եւ այդ հետախուզման ներքին եւ արտաքին գործառույթները պետք է հստակեցվեն։ Այսինքն կան խնդիրներ, որոնք որ կախված են կառույցի բարեփոխման հետ, նույնը եւ ոստիկանության առջեւ դեռևս 2 տարի առաջ կանգնած է։ Բայց ուզում եմ հիշեցնել, որ դուք խոսում եք պակասեցնելու մասին գործառույթները, բայց անցած 1.5 տարվա ընթացքում կարծես թե միտումը լիովին հակառակն էր, ԱԱՑ-ին հնարավորինչափ ավելի շատ ոլորտներ մուտք գործելու, ասենք գազալցականներում ՀԴՄ կտրոն չտալուց, մինչև այդտեղ ամենտեղ ԱԱՑ-ի աշխատանք էր տեսնում։ ԱԱՑ-ն դիտվում էր որպես գործի օլիգարխիայի դեմ։ Այսինքն խոշոր սեփականատերերը, օլիգարխիան, որոնք որ հանձնեցին իշխանությունը նոր ձևավորված քաղաքական ուժին, չդադարեցին իրենց քաղաքական ռեսուրսը եւ տնտեսական դերը ունենալուց, եւ բնականաբար այստեղ ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը դիտարկվում էին որպես օլիգարխիայի դեմ գործիքներ, որոնք որ եւ կիրառվել են պարբերաբար ընտրություններից առաջ,
տարբեր ժամանակահատվածներում ռեյտինգը պահելու համար եւ այլն, էլի։ Բայց այդ ամենը ընթացիկ իրադարձություններ են, կա պետական բարեփոխումների հայացակարգ, որը որ արդեն ձևավորվում է, դրվում է հանրային քննարկման տարբեր դրա բաղադրիչները եւ այդտեղ այն պատկերացումով, որով որ մենք սովորաբար մոտենում ենք ազգային անվտանգությանը, արդեն այդ մոտեցումները չկան։ Ապագայում Հայաստանը չի ունենալու ազգային անվտանգության ծառայություն, որը որ եւ հետախուզական գործարույթ ուներ եւ քնչական գործարույթ ուներ եւ բանտարկելու գործարույթ ուներ, երեքը միասին մի շենքում, այդպիսի բան չի լինելու։ Սա բնորոշ էր նախորդ ռեժիմին, նախորդ ռեժիմից ինչեւ այդ գործող ռեժիմին եւ այլն։ Եվ մեծ փոփոխություններ նաև ոստիկանությունում են։ Եկեք ոստիկանության մասին առանձին խոսենք, հա։ Այն մարդիկ, ովքեր որ անցյալ տարի մնացին այդ պաշտոններում, իրենք ստացան այդ պաշտոնները ինչի համար, իրենք ինչ որ չափանիշներին էին համապատասխանում կամ ինչ, դա անցումային իրավիճակ էր եւ այդ անցումային իրավիճակում պահպանել կայունությունը գլխավոր խնդիրն էր, դրա համար եղան այդ նշանակումները, բայց առաջ շարժվելու համար լովին այլ հավանաբար ավելի քաղաքական գործիչներ են հարկավոր, որպեսզի այդ ոլորտները բարեփոխվեն եւ բերվեն այն տեսքի եւ այն կարգի, որը որ հարկավոր է մեզ։ Պարոն Ազարյան, ձեզ համ առանձին քննարկելու խնդիրը արդյոք քաղաքական գործիչներ։ Այո, դա առանձին կքննարկենք։ Պարոն Ազարյան, ձեզ համար այդ պատճառաբանությունը, որ ասաց պարոն Ղեկասյան, որ ուղղակի անցումային շրջանի գործիչներ էին, երևի կարելի է ենթադրել, որ անցումային շրջանը ավարտվեց, այդ է պատճառը, որ հրաժարվեցին Վանեցյանի ծառայություններից, թե այնուամենայնիվ սա անձնական որոշում էր, ինչի մասին խոսում էր պարոն Դանիելյանը, որ իր հրաժարականի տեքստում անձնական խոսք էր, որ ասում էր պետությունը ըստեղության հայտնվում է հախուռն որոշումներ կայացնող, տարերային որոշումներ կայացնող առաջնայինը երկրորդականից չտարբերող մարդու ձեռքին։ Ես նախ համոզված եմ, որ ոչ թե կառավարությունը, Նիկոլ Փաշինյանն են հրաժարվել Արթուր Վանեցյանի ծառայությունից, այլ Արթուր Վանեցյանն է հրաժարվել այս կառավարությունից։ Ունեք տեղեկատվություն, թե դա ենթադրություն է։ Ոչ թե ենթադրում եմ, այլ իր ուղիղ տեքստից բխում է դա, որ նա երկար փորձեր է արել ետ պահել այս կամ այն քայլերից, կամ այն քայլերից, որ նախանշվում է, որի մասին գիտի Արթուր Վանեցյանը, եւ չկարողանալով կանգնեցնել այդ թափանիվը, որ անցած տարվա հունիսից սկսել է պատտվել եւ երկիրը չգիտես որ կողմ է տանում, սարից իշնող անիվի անկառավարելի անիվ է հիշեցնում հիմա մեր երկիրը։ Դա անիվի պտտակներից մեկն էլ ինքն էր, չէ՞։ Պտտակներից ինքը կարողացավ չկարողանալով կանգնեցնել այդ անիվի ընթացքը, փորձեց իր դուրս գալով կանգնեցնել, եւ ես չեմ կարծում, որ կառավարությունն է հրաժարվել Արթուր Վանեցյանից, ուղիղ հակառակը Արթուր Վանեցյանն է հրաժարվել, եւ ես հանրության գիտակից շերտերին կոչ կանեմ մեկ անգամ եւս ուշադիր, շատ ուշադիր ընթերցել այդ կարճ տեքստը, որտեղ շատ հսկայական ինֆորմացիա կա մեր երկրի ներկա հայտարարակ իրավիճակի մասին։ Անդրադառնանք մյուս պաշտոնանկությանը, թեև դժվար է, դա ուղղակի աշխատանքի փոփոխություն է, հա։ Տեսեք, եթե իրոք վարչապետը դժգոհ է եղել մասնավորապես նաև ոստիկանապետի աշխատանքից, ձեզ համար բացատրություն ունի այն, թե ինչու նա նշանակվեց վարչապետի գլխավոր խորհրդականի պաշտոնում։ Մեծ արդյոք դժգոհ է եղել։ Համենայն դեպս այդ մասին հնչել են հավաստիացումներ, ինչպես արդեն հիշատակեցի։ Գիտեք, ես կարծում եմ, որ այդպես էլ չձևակերպվեց այն խնդիրը, թե ինչու է ոստիկանության թերացումը առհասարակ։ Եթե շատ կարևոր է, շատ ճիշտ դիտողություն։ Ընդհանուր առմամբ մենք չգիտենք, թե կառավարությունը ոստիկանության առաջ ինչ խնդիր է ձևակերպել։ Իհարկե թղթի վրա իր ֆունկցիաները պարզ են, բայց ձևակերպված խնդիրը որն էր եւ ինչ ներքին փոփոխություն պիտի արվեր այնտեղ, որ չի արվել, կամ ինչ գործողությունների պիտի գնային, որ չեն արել, իսկ ընդհանրապես կարծեք, թե այս պահին ոստիկանություն հասարակություն լուրջ բախում չի նկատվել։
Կան իհարկե ինչ որ արձագանքներ, ինչ որ իրավիճակներ, ինչ որ դեպքեր, բայց կարծեք թե ոստիկանությունը, որպես այդպեսին, առայժմ տեղավորվել է իրեն վերապահված գործառույթների շրջանակում. Թե կառավարությունը կոնկրետ ինչից է դժգոհ, հասարակությունից հիմնական դժգոհությունը եղել է, կարծեք թե բուն Օսիպյանը ինքը, ինչու Օսիպյանը. Ես անձամբ, օրինակ, որպես քաղաքացի, այդպեսի խնդիր չունեմ, ինչու անձամբ Օսիպյանը, բայց այդ խնդիրը կար. Բայց չկար այդ խնդրի վերաբերյալ նույնիսկ հասարակության հստակ պատասխանը։ Օսիպյանը ինչով ավելի վատ, որևէ մեկ ուրիշից եւ որևէ մեկ ուրիշը փող քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների դժգոհություններին ի պատասխան վարչապետը խոսեց այն փշալարի մասին, որ մենք փշալարերի տարբեր կողմերում ենք եւ հիմա դե բայց այդ շրջաններ, երբ որ անդադ խոսքը գնում էր քաղաքացիական համաձայնություն կառուցելու մասին, հիմա կարծեք թե այս խնդիրը օրակարգից դուրս եկած է, որ ես ցավով եմ ասում, որովհետեւ կարծում եմ քաղաքացիական համաձայնությունը իսկապես մեր հասարակության համարենք, որ 3 միլիոն ենք, մեր հասարակության համար անկյունաքարային կարևորություն ունեցող խնդիր է, բայց սոցիալական համաձայնության համար բոլոր կողմերը պետք է ջանք թափեն, դա ամենակ խոսելով չի։ Այս պահին ես ավելի շատ տեսնում եմ հասարակության քանակական մեծամասնության կողմից վերահսկողական ինքնազսպվածություն, որ չգնա կոնֆրոնտացիոն քայլերի, տեսնում եմ, այսպես ասենք, նախորդ իշխանությունների մասամբ ռևանշիստական, ինձ համար զարմանալի այս աստիճան խուսափել իրենց անցյալի հրեշավոր կոռուպցիան բնույթից եւ բարձրաձայնել, թե ինչ մակարդակի իրենք կառավարման հասել էին, ինչի կառավարման էին հասել, հասել էին կոռուպցիան կառավարման, այո, բարձր մակարդակի, սա բոլորովին շրջանցել, բայց լավ, սա թողնում եմ, այսինքն չկա իշխանության կողմից սոցիալական համաձայնության գնալու քայլ, նույնիսկ այնպիսի պարզման, քանի որ ազգագրագետ եմ, ձեր թույլտվությամբ ասեմ, այսօր Հայաստանի անկախության տոնն է, Հայաստանի անկախության տոնը կարելի էր եւ կան այդպիսի առաջարկներ, կան ծրագրեր եւ հնարավոր էր վերածել ընդհանուր հանրային մեծ տոնահանդեսի, ոչ թե միջոցառումի այս կամեն տեղում, որտեղ հասարակության բոլոր սեգմենտները եւ նույնիսկ բոլոր անդամները կկարողանային ինքնարտահայտվել տոնահանդեսի տրամաբանությամբ, ինքը դուրս է։ Այդպիսի որևէ քայլ չի արվում, մինչև հիմա եղած բլր տոներում էլ մենք տեսնում ենք հասարակությունից կառավարության ինքնամեկուսացում, ինքը իր մեջ հավաքում է, ինքը իր մեջ իր տոնը անում է, այդ մեր երկրի եւ հասարակության տոնն է։ Ես սա որպես նմուշ եւ օրինակ եմ բերում նրա, որ հասարակական համաձայնության հասնելու համար մտածված եւ հասարակագիտորեն արդեն մշակված ու հասկանալի քայլեր պիտի արվեն, չկան այդ հախուռն արտահայտություններից են կողմ քայլեր։ Ես կարծում եմ ոստիկանության խնդիրը այս տեսանկյունից հասկանալի, ինքը դուրս է դիսկուրսից։ Վերադառնալով, քանի դեռ չեն հնչում, վերադառնալով Օսիպյանի հրաժարականի թեմային, հա, այն պայմաններում, երբ որ չեն հնչում հստակ բացատրություններ, թե ինչումն էր իր աշխատանքի թերացումը, բազմաթիվ վարկածներով է լեցուն մամուլը, մասնավորապես կան այսպես կոչված արտահոսքեր, որ Ամուրսարի հետ կապված է եղել խնդիրը, որ նա չի ցանկացել ուշքիրալ, ինձ համար իհարկե հասկանալի չէ, թե ինչի վրա է հիմնված էս։ Չէ, ոչ, ես չեմ կարծում, հիշենք թե Օսիպյանի նախկին գործողությունները, չեմ հասկանում ինչու պետք է իր ձեռքը դողար, երբ որ ինքը նման հսկայական փորձ ունի ցույցեր ցրելու, բայց մի կողմ, սա մի վարկած է, լավ։ Երկրորդը Սասնածռերի ղեկավարների հետ հանդիպման հետ էր կապվում, մարդը պատանդ է եղել, համարում են, որ այդ սպայի պատվի գործոնը։ Մյուս երրորդ վարկածը շրջանառության մեջ դրեց վարչապետի ընտանիքին պատկանող թերթ, երբ որ խոսում էր ոստիկանների գրել էին խմբագրականում, ոստիկանների աչքի առաջ տեսախցիկների ներկայությամբ քաղաքացի են ծեծում, քրեական տարերը ամենաայլանդակ խոսքերով հայհոյում են ոստիկաններում, ինչ որ խմբեր են ներխուժում ոստիկանական բաժանմունքներ ու ծեծում են ոստիկաններին եւ այլն, եւ անպատիժեն մնում, եւ ոնց կարող էր այսքանից հետո ոստիկանությունում փոփոխություն տեղի չունենալ։ Հայաստան շատ կարեւոր բան է կատարվել, որը շատերը չեն գիտակցում, նույնիսկ ասեմ մեծ մասը չի գիտակցում։ Երկար տարիներ կար ինչ-որ իշխանություն, որը իրան վերարտադրելով շարունակվում էր, չէ՞, եւ ուժային կարուսների աշխատակիցները գիտեին, որ իրենք պաշտպանված են, եւ իշխանությունը իրենց տալու որոշակի հրահանգներ իրենց չի զոհաբերի, այսինքն ամեն ինչ հասկանալի է, եւ կային շատերը, որոնք այդ հրահանգները կատարում են։
հիմա փորձը ցույց տվեց, որ իշխանությունը կարող է փոխվի եւ քո գործողությունների համար քեզ պատասխանատվության կան չեն։ Դրա վառ օրինակը մարտի 1-ի հետ կապված են ոստիկանը, որը հայտարարեցին, որ սպանել է ցուցարարներից մեկին, հետո պարզվեց չի սպանել։ Եթե այդ ոստիկանը նստել, համակարգը ոչ մի նման հրամաններ չէր կատարի։ Այսինքն ցույց ցրեր, կարող է պատահական մեկավայր ընկնի, գլուխը ջարդվի, մահանա եւ այդ ոստիկանը դատվել է։ Հիմա ոչ ոք վստահ չի, որ իշխանությունը ինչ-որ ժամանակ հետո չի փոխվի եւ իրենց այս ընթացքում կատարածների համար անօրինական գործողությունների ուժային կառույցների ներկայացուցիչներ պատասխան են տալու հաջորդ իշխանության ժամանակ։ Եվ այս պահին Սա դուք բացատրում եք, թե ինչու նա կարող էր ամուրսարից հրաժարվել։ Ընդհանրապես, հա, այսինքն մարդիկ արդեն գիտեն, քո գործողության համար իշխանությունը արդեն երաշխավոր չի, որտեղ իշխանությունը կարա փոխվի, կարա եւ չփոխվի քեզ օհաբերի հաշվի առնելով ներկայ իշխանության բնույթը եւ պահելակերպը։ Սա շատ դրական պահ է ինչ որ առումով, որովհետեւ ոչ օրինական հրահանգներ մարդիկ չեն կատարի եւ վայր կդնեն իրենց պաշտոններ, կամ կկատարեն, կամ թուղթ ստորագրի հրամանը դուր, բայց թուղթ ստորագրում լինում է, ասենք, ցրել ցույցը, չի ասում, գնա ցրելու ժամանակ մարդ սպանի, հա, կամ հաշմանդամ դարձրի, իսկ դա կարող է պատահի, բնականաբար ուժային գործողության ժամանակ։ Պատահական չէ, որ եւ Օսիպյանը եւ Վանեցյանը միաժամանակ ժամանակային առումով համընկավ այդ հրահանգները։ Ես կարծում եմ, որոշակի կուրսի փոփոխություններ գնում, որի մեջ արդեն որոշակի հրահանգներ կարող են լինեին կամ եղել են, եւ այս պատճառով այդ մարդիկ այդ հրահանգները չեն ուզում կատարեն։ Այսինքն, ո՞մա պետք է այդ պաշտոն, ասենք, մի տարի կունես, հետո դու գալես պատասխանատվություն ես տալու դրա համար։ Երկրորդը, Օսիպյանը ինքը համակարգում թույլ մարդ է համարվում, այսինքն թույլ ոչ թե վատ իմաստով, որ թույլ, հա, մեղ մարդ է։ Եվ նաև առանձնապես կոռումպացված չի եղել այս ամբողջ ընթացքում, հա, շատ համեստ կյանքով է ապրել։ Այսինքն երևի նաև պետք է եղել մի մարդ, որը կկատարի հրամանները, եւ պատահական չէ այդ օրենքի փոփոխությունը, որ քաղաքացիական պաշտոններ սարքեն, այսինքն բերեն համակարգից դուրս մարդիկ, որոնց մեջ արդեն շատ ավանդյուրիստներ են լինում, պատմությունը, որ մենք նայում ենք հեղափոխություններից, հետո շատ դաժան մարդիկ են լինում, որոնք ինքնա դրսևորվելու համար պատրաստ են կեղտոտ աշխատանք կատարել։ Լավ, դուք օրենքի մասին արդեն խոսում եք, ես ավելի շատ հեռուստադիտողների համար հիշեցնեմ, թե ինչ է օրենքի էությունը, Լուսավոր Հայաստանի նախաձեռնությունն է, որով առաջարկվում է ազգային անվտանգության ծառայության տնօրենի եւ ոստիկանության պետի պաշտոնները համարել քաղաքական պաշտոններ եւ այդ աշխատատեղերում նշանակվող մարդկանց համար եւս սահմանվել падգամավորի թեկնածուին ներկայացվող պահանջները։ Տեսնում եք, թե ինչ քննադատության է դա արժանանում, որ ոչ միայն վարչապետի, այսպես ասած, սուպերլիազորությունը սրանով չեն նվազում, այլ նա հնարավորություն է ստանում քաղաքական նշանակումներ անել իր անմիջական ենթակայության տակ գտնվող ուժային մարմիններում։ Այս նախագիծը այնուամենայնիվ դրական ազդեցություն կունենա, որովհետև կարծես թե երևում է, որ մենք հենց այդ սցենարով էլ գնալու ենք, ինչ-որ նրանց նշանակելուց խոսում էր այն մասին, որ կարծում եմ, որ դրական կունենա, որովհետև ըստ իս ինչ էր ոստիկանապետ նախորդ ռեժիմի ժամանակ, դա մարդ էր, որը որի թիվս այր իր գործարույթների ապահովում էր անսավոր իշխանությունների եւ քրեական աշխարհի միջև կապը, այն կապավորն էր, որի միջոցով այդ անհրաժեշտության դեպքում իշխանությունը յուրացրած մարդիկ կարողանային նաեւ մոբիլիզացնեին, ներգրավեին քրեական աշխարհի ռեսուրսները իրենց անցավոր խնդիրների համար։ Ազգային անվտանգության ծառայության պետը դա քաղաքացիների, քաղաքական գործիչների, հասարակական գործիչների դեմ կոմպրոմատ հավաքող եւ շինցու գործեր սարքող այդպիսի մի համակարգող էր, ով որ գլխավորում էր ազգային անվտանգության ծառայությունը, եւ վերջին տարիներին Սերժ Սարգսյանը, օրինակ, ոչ մեկին էլ չէր վստահում այդ պաշտոնը, ուստեյության ինքն էր ղեկավարում ազգային անվտանգության ծառայությունը իր դրածող այդ առումով այդ մոդելը ստեղծված էր այն համակարգի համար, որտեղ որ մի խումբ մարդիկ, փոքր խումբ մարդիկ ապօրինի իշխանությունը վերցրել են իրենց ձեռքը եւ ամբողջ հանրությունը իրենց թշնամին է։ Եվ ինչպես պահես հանրությունը կզծրած վիճակում, չէ՞, պիտի ոստիկանություն օգտագործես, պիտի կոմպրոմատ հավաքես սաղի վրա եւ այլն եւ այլն։ Այսօր այդպիսի գործառույթներ չկան, այսօր այդպիսի ոստիկանապետ հարկավոր չէ, այսօր այդպիսի ազգային անվտանգության ծառայության պետ
հարկավոր չէ եւ առհասարակ այդ գործառույթները, որոնք որ իրականում պիտի անի ոստիկանությունը հանրային կարգը պահպանելու համար, քաղաքացիների օրինական շահերը պահպանելու համար, պահանջում են լիովին այլ մոտեցումներ։ Մեր այսօր եւ ոստիկանությունում եւ ազգային անվտանգության ծառայությունում ձևավորվել են կադրեր տարիներ շարունակ, որոնց ում աչքի առաջ պարտակվում էին հանցագործություններ, որոնք որ օրինակ եւ ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը ունի կազմակերպված հանցագործության եւ կոռուպցիայի դեմ պայքարելու գլխավոր վարչություններ։ Ինչով էին զբաղված տարիներ շարունակ այդ վարչությունները։ Պարտակում էին երկրում գործող ծաղկող կոռուպցիան, չէ՞, երբ որ Սերժ Սարգսյանը վաճառում էր բարձրագույն պաշտոնները, բոլոր դատավորից սկսած մինչև նախարար, այդ մարդիկ օրինակ ինչ պիտի անեին։ Իրենք անտեղյակ էին։ Չէ, իրենք տեղյակ էին, բայց իրենք լռում էին։ Եվ այսօր այդ կադրերի նկատմամբ իհարկե կա անվստահություն։ Այսօր այդ կադրերից ո՞ւմ նշանակես ղեկավար։ Դե Վանեցյանին եւ Օսիպյանին վերում են որպես օրինակ, որ իրենք եղել են այդ համակարգի մարդիկ, ինչ որ ուսադիրներից խոսակցություն կա, բայց հլ հարց է, այդ ուսադիրները իրենք ո՞նց են ձեռք բերել։ Կարող է գնել են, չէ՞, մարդիկ եւ այլն։ Այդ ամենը դա անցյալ է, եւ այդ անցյալից ազատվելու համար իհարկե հարկավոր է լիովին այլ մոտեցում, եւ բնականաբար սա քաղաքական մոտեցում է, ոչ թե այդ չակերտավոր մասնագիտական փորձի հետևում, այսպես ասած, թաքնված իրականում ոչնչություն, որովհետև այդ մասնագիտական փորձին, որ հիմա բերես միշտեղ եւ ասես, դե ասեք, եղել էր երկրում կոռուպցիա, դուք ինչ էիք անում այդ ժամանակ։ Իրենք պիտի ասեն, չէ, կոռուպցիա չէր եղել։ Բայց ես ուզում եմ էլի անցյալից փորձ բանու եւ այս թեման արդեն ամփոփենք, անցնենք ճամանադրական դատարան։ Մենք անցյալում ունեցել ենք քաղաքական գործիչ ոստիկանապետ Վանո Սիրադեղյանը, մենք անցյալում ունեցել ենք քաղաքական գործիչ ազգային անվտանգության այն ժամանակ պետական վարչության ղեկավար Դավիթ Շահնազարյան, եւ այս այլընտրանքը կադրային սպա թե քաղաքական գործիչ թեր եւ դեմ կողմերը։ Դեք ամենակարևորը թե պետության ղեկավարը ինչ խնդիր է տնում իրականում։ Պարոն Ղուկասյանը մի իրավիճակ ներկայացրեց, որը այսօրվա Հայաստանի հետ իրականում կապ չունի, որ այսօրվա ԱԱՑ-ի ղեկավարը այլ գործառույթ պետք է ունենա, իբր պետք է ունենա կամ ոստիկանապետը, իրականում նույն մտածողությունը մնացել է, այսինքն մենք հիշենք հոկտեմբերի 2-ի հայտարարությունը, երբ որ պետության ղեկավարը կոչ է անում գնալ եւ ազգային ժողովի ճնշել այս կամ այն օրենքը չընդունելու համար, երբ որ կոչ է անում շրջափակել դատարանները եւ դատարանների աշխատանքը ձախողել եւ ոստիկանությունը աջակցում է փոխանակ խանգարի, պետք է այնպիսի մարդ, որը օգնի, որ այդ ապորինի գործողությունը կատարվի, վաղը մյուս օրը կարող է քայլեր արվեն սահմանադրական դատարանը գրոհով վերցնելու համար, եւ արդեն պետք է այնպիսի ոստիկանապետ եւ ԱԱՑ-պետ, որը աջակցի այդ խեղկատակությանը, որը պատրաստվում են անել, եւ դրա համար արդեն կարևոր է ոչ թե սպայը կադրային, թե քաղաքացիական, այլ թե պետության ղեկավարը ինչ խնդիր է դնելու նրանց առջև։ Այդ վտանգը ստեղից, եւ որ Դանելյան Ստեփանը շեշտում է, որ վտանգներ կան եւ կարող են լինել այս նշանակումների համար, եւ որ մարդիկ կարող են ինքնահաստատվելու համար գնալ այնպիսի քայլերի, որը կործանարար լինի երկրի X ժամանակահատվածի համար, արդեն մտավախություն կա, ով է լինելու այն ոստիկանապետը, որ բնապահպաններին ջարդելով ճանապարհ է բացելու ամուսարը հանգսարքելու համար։ Իհարկե, համեցեք։ Շնորհակալ եմ։ Քաղաքական անձ լինելու դեպքում մեր երկում այդպես չձևավորվեց նախ քաղաքական պատասխանատվության խնդիրը։ Մենք դեռ կոմունիստների ժամանակ մարդը պիտի անպայման կոմունիստ լիներ, որ մի չնչին տեղ զբաղեցներ։ Մենք մինչև հիմա չենք քննարկել կոմունիստ լինելը, ինչ պատասխանատվություն ունի։ Մենք ասում ենք ժամանակն այդպեսն էր, մարդը պիտի, մենք թույլ տվեցինք պատասխանատու չլինել։ Դրանից հաջորդող շրջանում մենք նույն կերպ եղած մեր դժգոհության կամ
չգիտեմ, եթե իրենք իրենց ռեալ պատասխանն եղած իշխանությունների, անկախության շրջան եղած իշխանությունների քաղաքական պատասխանատվության խնդիր չենք ձևակերպել։ Մենք մի Սերժ Սարգսյան ենք ասում, մի Ռոբերտ Քոչարյան ենք ասում, ճիշտ է, մենք ՀՀԿ ենք գրում երբեմն, բայց ՀՀԿ-ի կարկառուները, այսպես ասենք, հիմա ռևանշիզմի այնպիսի դիրքերից են խոսում, կարծիք բացարձակ պատասխանատու չեն իրենց ստեղծած կոռուպցիան երկրի համար, եւ չեն ըստ էության, ոչ թե չեն, եւ եթե մենք այս տրամաբանությամբ գնալու լինենք, ապա այո, եթե այս երկու պաշտոնները քաղաքական պիտի լինեն եւ չպիտի կրեն քաղաքական պատասխանատվությունը, ես կարծում եմ, սա շատ լավ ձևակերպում է ուղղակի կամք թելադրելու։ Սահմանադրական դատարանի հետ կապված, ես համար հասկանալի է, թե այս գործընթացի վերջը հեռանկարը որքան է։ Լավ, ազգային ժողովը ներկայացրել է հիմքերը էական կարգապահական խախտման դեպքում, Սահմանադրական դատարանի անդամ Հրայր Թոմասյանի հետ կապված ասենք եղավ ազգային ժողովի որոշումը, բայց ի վերջո պետք է վերջին խոսքը պատկանում է Սահմանադրական դատարանին, եւ այնտեղ պետք է վեց լինի Սահմանադրական դատարանի անդամ, որը կկայացնի իր գործառույթները, լիազորությունները դադարեցնելի որոշում։ Այսօր իշխանությունը Սահմանադրական դատարանում ունի այդպիսի 6 անձինք, որոնք կկայացնեն այն որոշումը, որ արդեն տևական շրջանը ցանկանում է իշխանությունը կայացնել։ Գիտեք, այսօր Հայաստանում մի իրավիճակ է ստեղծված, երբ որ հանրությունը ասենց ճեղքված է, եւ այդ ճեղքվածները սև ու սպիտակ չգնալով շատանում են, հա, տարբեր հարցերի շուրջը, տարբեր ճեղքումներ էլ, նույն եւ այդ ճեղքումները անցնում է եւ սևերի պայմանական սևերի միջով արդեն եւ սպիտակների միջով, հա, եւ երբ որ նման հարցեր է քննարկում Սահմանադրական դատարաններից եւ այն, ամեկը մոտենում են, շատերը մոտենում են եւ գնահատական են տալիս ըստ իրենց ցանկությունների, ըստ իրենց սիմպաթիաների, հա, այլ ոչ թե սկզբունքների։ Ուստեղ մենք հավաքված ենք մարդիկ, որոնք միմյանց շատ երկար տարիներ գիտենք եւ շատ մոտիկից գիտենք, եւ այդ բոլորը ես վստահ եմ սկզբունքներից ելնող մարդիկ են, ոչ թե ինչ-որ քաղաքական կողմից ելնելով գնահատական տվող։ Նայեք, ենթադրենք կան մարդիկ, որոնք Հրայր Թոմասյանին վատ են վերաբերվում, համարելով, որ նա ՀՀԿ-ի Սերժ Սարգսյանն է դրել եւ այլ, դա մի հարց է։ Կա Սահմանադրական դատարան որպես ինստիտուտ, հիմա գնում է ինստիտուտների վերացում, դատարանի ինստիտուտ, դատավորները փչացած են, կաշառակ։ Այս երկրում այդ ինստիտուտների վերացումը եւ դիսկրեդիտացիան վերում է նրան, որ մենք վաղը իրար վրա կրակելու ենք, որ հարցեր ենք ունենալու, եւ ցանկացած մարդ, որ ասի դատարանը վճռել, ասելա կոռումպացված դատարան է, եւ քանի հազար մարդ հիմա քրեակատարողական հիմնարկում են, իրանք բոլոր հիմքերը ունեն ասելու, նայեք, երկի ղեկավարները մտավորականը ասում են դատավորները հանցագործ են, վնգստացող են, այսինքն մեր վճիռները սխալ է եղել, եկեք թազա վճիռ առնենք, մենք սխալ կերպով ենք հայտնվել, մեզ սխալ դատավճիռ է եղել, սա պետության ոչնչացում է, այսինքն մենք հասկանում ենք դատական համակարգ եւ այն, այդ բոլորը պետք է փոխվի, ու դեռ հարցը փոխվելու է դեպի լավը թե վատը, եւ մենք տեսնում ենք այսօր իմ քայլի պատգամավորների մակարդակը, հա, այսինքն ավելի ցածր մակարդակի քան եղել անկանցած իշխանության ժամանակ, եւ քաղաքական ղեկավարությունը պարտադրում է ձեններդ կտրեք, հարցազրույցներ մի տվեք, որտեղ ձեր ամենի խոսք անգրագիտությունն է, եւ մենք հայտարակ ենք լինում, ինչով եք վստահ, որ նման դատավորներ չեն լինելու եւ ավելի ցածր մակարդակի պրոֆեսիոնալ դատավորներ են լինելու։ Այս առումով ես միանշանակ դատապարտում եմ Սահմանադրական դատարանի դեմ սկսված այս արշավը, սա պետական ինստիտուտների եւ պետության ոչնչացման է տանում, սրա վերջը վատ է լինելու, այսինքն մենք պետք է մեր կարծիքները հայտնենք ոչ թե քաղաքական ինչ-որ դրդապատճառներով, այլ պետական մտածողությունից ելնելով, եւ այսինքն ինստիտուտները չպետք է ոչնչացնեն։ Մենք արդեն ամփոփում ենք, յուրաքանչյուրից պիտի խնդրեմ շատ կարճ ամփոփել, այս գործընթացը ձեզ համար առավել իրավական է, թե քաղաքական է։ Արդյոք կլիներ այս գործընթացը, եթե Սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչարյանի հետ կապված
հայցի հետ կապված որոշումը այլ լիներ կամ գործընթաց այլն ձեր կարծիքով արդյոք համամիտ եք այն գնահատականներին որը հնչեցնում էր ազգային ժողովի նախագահ որ այնուամենայնիվ հանրության կողմից կապահանջ որտեղա դա արտահայտվել կամ որ չի վայելում սահմանադրական դատարանը հանրության վստահությունը որ Դեք ես անձամբ լուստրացիայի կողմնակից եմ։ Ես գտնում եմ, որ բոլոր այն պաշտոնյաները, որոնք որ գործում էին Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակ, պետք է հեռանան իրենց պաշտոնից։ Դավիթ Տոնոյանը, Ֆելիքս Ցոլակյանը, բոլորը, ովքեր որ այդ ժամանակ գործել են, կարող են լինել ինչ-որ ժամանակավոր որոշումներ, որ մարդիկ ինչ-որ ժամանակավոր պաշտոնավար են, որպեսզի չընդհատվի կառավարման այդ ընդհանուր կարգը։ Եվ սա օբյեկտիվ իրավիճակ է։ Երբ որ մենք անցյալ տարի մեր կուսակցությունը բարձրացնում էր հարցը, որ Տիգրան Մկուչյանը չի կարող շարունակել պաշտոնավարել, մեզ ասում էին, դե հիմա ապոկությունն է, այդ մարդիկ մեզ են ծառայելու, բայց անցնում է ժամանակ, պարզվում է այդ, ինչպես որ դուք ասացիք, որ սահմանադրական դատարանը կարող է ծառայի նոր կառավարությանը, հա, ընդհանուր քաղաքականությանից կարող է եւ հակադրվի։ Եվ այսօր իսկապես այդ խնդիրները կարող են մարդիկ, ովքեր որ կեղծել են ընտրությունները, ներգրաված են եղել իշխանության յուրացման գործառույթներին, շարունակեն պաշտոնավարել։ Դա հակասություն է, չեն կարող այդ մարդիկ շարունակել պաշտոնավարել, չեն կարող շարունակել պաշտոնավարել դատավորներ, որոնք որ գնել են իրենց պաշտոնները։ Եվ ասել, որ եթե այդ լուստրացիան իրականացնելը դա հավասարազոր է պետության կործանման, դա հավասարազոր է ասել, որ քրեական ռեժիմը հայերին միակ ընդունելի պետական կառավարման ձևն է եւ բացի կոռուպցիոն եւ քրեական օլիգարխիայի միջոցով այլ կառավարում հայերի մոտ որպես ազգի մոտ չի կարող լինել ես այնուամենայնիվ օպտիմիզմով եմ լցված մեր հանրության եւ մեր ժողովրդի նկատմամբ ես գտնում եմ որ սա սև edge էր մեր պատմության մեջ այս կառավարման տարիները երբ որ պետական իշխանությունը յուրացված էր դրանից բխող բոլոր հետևանքներով ապօրինի սեփականություն անօրինականություններ եւ այլն եւ այլն եւ իհարկե ցավալի է այս ժամանակահատված անցումային շրջանը որով որ անցնում են մարդիկ դժում են բայց մենք պիտի անցնենք այդ ամբողջը շատ կարճ որովհետև ժամանակ մեկական րոպեով ամփոփեք խնդրեմ ասելիքը տեսնում եք արդյոք այստեղ իշխանության ուժերի այսինքն օրենսդիր գործադիր իշխանության կողմից դատական իշխանության նկատմամբ վերահսկողություն հաստատելու փորձ ուզուրպացիա գործի եթե կարճ ամփոփենք ես պարզ հիշեցնեմ ձեզ ընդամենը ամիսներ առաջ Արարատ Միրզոյանը հայտարարեց որ իրենք իրավասու չեն անդրադառնալ սահմանադրական դատարանին։ Ժամանակ ինքը առաջին փոխվարչապետ էր։ Հիմա ազգային ժողովի նախագահ։ Բայց նույն մարդն է, նույն անձն է եւ հիմա պարզվեց, որ Հայաստանը գնում է, ես անկեղծ ասեմ, առանց վերամբարձ հայտարարի, եկեք վերադառնանք իրականություն եւ ընդունենք, ինչքան էլ վատը լինի, ինչքան էլ դաժան լինի, բայց մեզ վերադարձնում են ստալինյան ժամանակներ։ Ուղղակի ուժը թույլ է Ակսորաբայ չունենք, բանտերն էլ քիչ են, բայց երբ որ ասում են օրենք, հասկանում են Նիկոլ Փաշինյան, ասում են դատարաններ, հասկանում են Նիկոլ Փաշինյան, ասում են Նիկոլ Փաշինյան, հասկանում են դատարաններ եւ ազգային ժողով։ Այս խայտառակ վիճակ է։ Անդրեաս Ղուկասյանը ներկայացում է մի իրավիճակ, որը գոյություն չունի Հայաստանում։ Ես կերազեի, որ այդպես լիներ։ Ես կերազեի, որ ընտրությունների միջոցով ձևավորվեր իշխանություն եւ այդ ընտրությունների միջոցով ձևավորված իշխանությունում աշխատային նրանք, որոնց քվե կտա իշխանություն արդեն վերջին հա ընտրություններ չեն կերծվել։ Հայաստանում կոռուպցիա չի եղել։ Չէ, չէ, ես ներկա Հայաստանում, ներկան եմ։ Ներկայացած եմ մեզանից բոլորից, ոչ միայն Նիկոլից եւ ես ներեգություն ուրիշ բռնում չլինի, ներկայացում եմ անդիմադիր կուսակցություն, բայց մենք եկեք թացը չորից տարբերենք եւ հավաքվել ենք, որ համակարգային եզրակացություններ անենք, ոչ թե խոսենք նրան են դիրքերից ով ում դուր ա գալի ինչպես որ Ստեփան Դանելյանը ասաց եւ այլ սկզբունքային մոտենանք հարցերի որը որ Պարոն Ղուկասյան ժամանակ էլ չկա համակարգայինից դուրս գամ հենց կոնկրետ ամնադրա շատ ցավալի է որ ընդհանրապես դիսկուրսը իսկապես սևեռվեց հենց Քոչարյանի եւ նրա գործի արդյունքում մի դրս ամնադրական դատերն բազմաթիվ խնդրահարույց անցյալ ունի եւ նաեւ ներկա ունի եւ դա հավուր պատշաճ քննարկման խնդիր է մենք բազմաթիվ ամնադրական դատարանով հաստատված գործեր ունենք վերադարձած մեր բյուջեի սրանք բոլորը չեն դարձել դիսկուրսի մաս այս իմաստով ես կ
սկսեի սա, թե իշխանության անկարողությունը եղավ սահմանադրական դատարանի խնդիրը պատշաճ ներկայացնելու, ոչ թե դարձնելու մի անձի շուրջ պտտվող խնդիր, և այո, հանրությունը կարող է այստեղից այդպեսի ցավալի և տխուր և սխալ հետևություն անել։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Երկիրի մեդիայի եթերում Բախմանկետը հաղորդաշարն էր, հուսով, որ բախումները կլինեն միայն եթերային տաղավարներում և միայն խոսքով, հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։